հրատապ Երկրաշարժ Ադրբեջանում 7 բալ, սկսվել է նաև Ստեփանակերտում։ Երկրաշարժ Ադրբեջանի Հանրապետության Շամախի քաղաքից 40 կիլոմետր հյուսիս-արևելք։ Նոյեմբերի 20-ին տեղական ժամանակով ժամը 16:46-ին Հայաստանի ԱԻՆ սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության սեյսմոլոգիական ցանցերի կողմից գրանցվել է հյուսիսային լայնության 40.94 աստիճան եւ արևելյան երկարության 48.89 աստիճան աշխարհագրական կոորդինատներով Ադրբեջանի Հանրապետության Շամախի քաղաքից 40 կիլոմետր հյուսիս-արևելք, օջախի 20 կիլոմետր խորությամբ, 4.9 մագնիտուդով երկրաշարժ։ Էպիկենտրոնային գոտում ստորգետնյա ցնցման ուժգնությունը կազմել է 6-ից 7 բալ։ Երկրաշարժը զգացվել է Արցախի Հանրապետության Ստեփանակերտ քաղաքում 2-ից 3 բալ ուժգնությամբ։ Այս մասին գրում էր Երևան Times-ը։ Կայքը նաև գրում է. ամերիկյան հոդվածագիր Էրդողանի նեոօսմանական նկարտումները սպառնում են Թուրքիայում քրիստոնյա փոքրամասնություններին։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի կողմից Սուրբ Սոֆիա տաճարը մզկիթի վերածելու Թուրքիայում քրիստոնեության նկատմամբ իսլամի գերակայությունը վերահաստատելու նրա նպատակի մի մասն է։ Այս մասին գրում է ԱՄՆ Տեխաս նահանգի Մերձավոր Արևելքի ֆորումի հոդվածագիր Հոֆը։ Այա Սոֆիան, որը կառուցվել է մեր թվարկությունից առաջ 537 թվականին, բյուզանդական կայսեր Հուստինիանոս առաջինի կողմից որպես ուղղափառ քրիստոնեական տաճար, հսկայական նշանակություն ուներ արևելյան քրիստոնեական աշխարհի համար։ Այն այժմ վերածվել է մզկիթի։ Էրդողանը բարձր է գնահատել իր այս քայլը եւ տաճարի վերածումը մզկիթի կարևորել է, որպես Ստամբուլի երկրորդ նվաճում։ Հոֆը մեջբերում է Անատոլիայի երիտասարդական ասոցիացիայի ղեկավարի խոսքը։ Այա Սոֆիան իսլամական աշխարհի խորհրդանիշն է եւ Ստամբուլի նվաճման խորհրդանիշը։ Եթե մզկիթի չվերածվեր, նվաճումը թերի կլիներ։ Հոֆը պնդում էր, որ Թուրքիայում Էրդողանի իսլամական քայլերը վերջին տարիներին վերահաստատում են իսլամի գերակայությունը քրիստոնեության նկատմամբ։ Այա Սոֆիայի վերափոխման արարողության եւ Ստամբուլի Կամլիկա մզկիթի համալիրի բացման ժամանակ օսմանյան նվաճումների խորհրդանիշների օգտագործումը ցույց է տալիս Էրդողանի վճռականությունը, առաջ մղելու իր նեոօսմանական նկարտումները, որը կբերի Թուրքիայի քրիստոնյա փոքրամասնության ոչնչացմանը, գրել է նա։ Հայաստանի հավաքականի նահանջը, վրացիներն առաջ են շարժվում, իսկ Ադրբեջանը, ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականը, երկու հորիզոնականով նահանջել է FIFA-ի դասակարգման աղյուսակում, հանգրվանելով 92-րդ տեղում, չնայած որ վերջին 7 հանդիպումներում մեր ազգային թիմն աշխարհի առաջնության ընտրական փուլում հաղթանակ չի տարել, այնուամենայնիվ կտրուկ անկում չի արձանագրվել։ Այս տարվա ընթացքում Հայաստանի հավաքականի ամենաբարձր դիրքը եղել է 88-րդ հորիզոնականը։ Սեպտեմբերի սկզբին, սակայն, մեր հավաքականը ընտրական փուլի 3 հանդիպումներով սկիզբ դրեց անհաջողությունների շարքին։ Հիշեցնենք, որ աշխարհի առաջնության ընտրական փուլում Խոակին Կապարոսի թիմը 10 խաղում վաստակեց 12 միավոր, զբաղեցնելով 4-րդ հորիզոնականը։ Անհաջող ելույթների շարքի հետևանքով Հայաստանի հավաքականը զիջեց դիրքերը տարածաշրջանի երկրների շրջանում։ Եթե նախորդ ամսին մենք այս հաշվարկում երրորդն ենք, ապա հիմա պատկերն այլ է։ Մասնավորապես Վրաստանի հավաքականը նախորդ ամսվա համեմատ առաջ դիմելով միանգամից 7 հորիզոնականով տեղը զբաղեցրել 86-րդ տեղում, շրջանցելով Հայաստանին։ Վերջին 3 հանդիպումներում վրացիները նույնքան հաղթանակ են տարել։ Ընտրական փուլի վերջին 2 խաղերում հարևան երկրի հավաքականը հյուրընկալվելիս 2-1 հաշվով պարտություն է մատնել Կոսովոյին։ Այնուհետև սեփական հարկի տակ սենսացիա մատուցելով 2-0 հաղթել Շվեդիային։ Նոյեմբերի 15-ին էլ կայացած ընտրական խաղում Վրաստանը Թբիլիսիում 1-0 հաշվով հաղթել է Ուզբեկստանին։ Տարածաշրջանի կտրվածքով Հայաստանի հավաքականն այս պահին 4-րդն է։ Բացի Վրաստանից, մեր գլխավոր թիմը զիջում է նաև Թուրքիային եւ Իրանին։ Վերջինս 21-րդ տեղում է, իսկ թուրքերը 37-րդ։ Նախորդ ամսվա համեմատ Թուրքիան առաջադիմել է 2, իսկ Իրանը 1 հորիզոնականով։ Նշենք, որ Թուրքիայի հավաքականը աշխարհի առաջնության ընտրական փուլում իր անդախմբում զբաղեցրեց 2-րդ հորիզոնականը եւ պայքարը կշարունակի փլեյօֆում։ ԱՊՀ երկրների կտրվածքով Հայաստանի հավաքականը շարունակում է եզրափակել լավագույն եռյակը։ Մենք զիջում ենք միայն Ռուսաստանին եւ Ուկրաինային։ Վերջինս 25-րդն է, իսկ ռուսները 34-րդը։ Նշենք, որ տարածաշրջանի կտրվածքով Ադրբեջանը աշխարհի առաջնության ընտրական փուլում ցույց է տվել ամենացածր արդյունքը։ Մասնավորապես այս հավաքականին 8 խաղում հաջողվել է վաստակել ընդամենը 1 միավոր։ Այս երկու հավաքականները ընտրական փուլում իրենց յետախմբում զբաղեցրել է 2-րդ տեղը եւ հայտնվել փլեյօֆում։ Ինչևէ, FIFA-ի դասակարգման աղյուսակը շարունակում է գլխավորել Բելգիայի ազգային հավաքականը։ Բրազիլիայի հավաքականը 2-րդն է, իսկ լավագույն եռյակը եզրափակում է աշխարհի գործող չեմպիոն Ֆրանսիայի ազգային հավաքականը։ Վերջինս նախորդ ամսին հաղթող էր դարձել ազգերի լիգայի խաղարկությունում, ինչը շնորհիվ վերադարձել էր լավագույն եռյակ։ Հիշեցնենք, որ իտալացիներին չհաջողվեց հաղթել յեթնախմբում եւ անմիջապես նվաճել աշխարհի առաջնության եզրափակիչ փուլի ուղեգիր։ Այս հավաքականը եւս պայքարը շարունակելու է փլեյօֆում։ Այս մասին գրում էր առաջին ԵՄ։ Այցարգո նախագահ, հարգելի պատգամավորներ, հարգելի հայրենակիցներ։
Առաջին անգամ ելույթ ունենում 8-րդ գումարման ազգային ժողովում եւ ցավում եմ, որ պիտի հենց առաջին ելույթովս մեր ընդդիմադիր գործընկերներին նախ եւ առաջ խնդրեմ կամ եթե կուզեք պահանջեմ առաջինը հարգալից խոսել ազգային ժողովի նախկին նախագահ Արարատ Միրզոյանի մասին։ Հաջորդիվ պիտի անցնեմ ընդդիմադիր մի շարք պատգամավորների ելույթների վրայով ու փորձեմ հորդորել այլևս տեղափոխվել կառուցողականության դաշտ, որովհետև ամենայն անկեղծությամբ վստահեցնում եմ, եթե մենք էլ ձեզ հետ մտնենք նույն հունի մեջ, վստահաբար դրանից մեր քաղաքացիները չեն շահի։ Տեսարանը վստահաբար շատ ավելի հետաքրքիր կլինի եւ նաեւ գուցե ձեզ համար ոչ այդքան նպաստավոր, բայց քաղաքացիները չեն շահի։ Եվ այսպես ուրեմն, պարոն Վարդևանյանը իր ելույթում խոսեց, որ այս ազգային ժողովը ձևավորվել է ընդամենը ընտրողների 49% ընտրելու ձայն իրավունք ունեցողների քվեի միջոցով։ Հետաքրքիր է իհարկե հարցնել պարոն Վարդևանյանին, թե այդ որ իշխանությունների օրոք քանի 100,000 ընտրելու իրավունք ունեցող մարդիկ են Հայաստանի Հանրապետությունից արտագաղթել եւ շարունակում մնալ արտերկրում, թե ինչի բերումով է, որ Հայաստանի Հանրապետությունում ընտրելու իրավունք ունեցող քաղաքացիները գտնվում են դրսում։ Հաջորդիվ խոսվում է սևերի ու սպիտակների բաժանման մասին ու այս նարատիվը անընդհատ փորձում է ընդդիմությանը պատկանող մի շարք լրատվամիջոցների միջոցով պարբերաբար դաշտ նետել, թե իբր իշխանությունը եկավ 2018 թվականին եւ ներդրեց սևերի ու սպիտակների թեզը։ Կարծես թե միջև այդ Հայաստանի Հանրապետությունում այդ նույն մարդիկ հենց իրենց չէին բաժանել ժողովրդից, իրենց չէին բաժանել թե այսպես վիրտուալ արգելքով եւ թե չէին բաժանել իրենց հսկայական առանձնատների արդեն շատ մատերիալ պարիսպներով։ Մենք իհարկե կարող ենք այստեղ շատ տարբեր բանավեճեր ունենալ եւ վստահաբար ունենալու ենք, բայց այդ բանավեճերը տանել ու հասցնել աբսուրդի մի այնպիսի ցածրագույն շեմի, երբ Թուրքիա գնալը մեկնվում է որպես հնարավոր գործակալ լինելու փաստ, կներեք, սա անարգանք է այս ամբիոնի եւ այս շենքի համար։ Դա աբսուրդ է։ Պարոն Ղազինյանը իր ելույթում խոսեց սոցիալական արդարությունից, խոսեց նաև ծրարներով գումարներից։ Իհարկե, մենք էլ ենք մեր քաղաքական կամ գուցե միջև այդ արդեն քաղաքացիական գործունեության ընթացքում շատ խոսել ծրարների, շատ խոսել սոցիալական արդարության մասին, խոսել հատկապես դրանց արկայության եւ վնասաբերության մասին, հատկապես օրինակ պետական կառավարման հետ կապ ունեցող պետական համալսարանական ֆակուլտետներում։ Կարծում ենք շատ ենք խոսել եւ դրա մասին այստեղ այլևս խոսելու կարիք չկա։ Այնուամենայնիվ ես հիմա ընդդիմությանը մեկ անգամ եւս կոչ եմ անում գալ կառուցողականության դաշտ, զերծ մնալ անպատեհ վիրավորանքներից, աբսուրդային մեղադրանքներից, որովհետև ասում եմ, այդ դաշտում մենք փաստահեն խոսքով միանշանակ շատ ավելի վստահ ենք։ Էլ չեմ ասում, որ կառուցողականությունը առաջին հերթին բխում է Հայաստանի Հանրապետության եւ նրա քաղաքացիների շահերից։ Շնորհակալություն։